Եվ քեզ վայրը փառք իշխանություն եւ պատիվ այժմ եւ միշտ եւ ավիդյան ասավիդենից ամեն։ Աուտիզմ հաղթահարում 2023 թվականի հոկտեմբերի 4-ին Աուտիզմ իմ ուղին Անի հիմնադրամի կողմից Դվին Մյուզիկոլ սրահում տեղի ունեցավ Աուտիզմ հաղթահարում խորագիրը գրող բարեգործական ընթրիքը, որի նպատակն էր իմ ուղին ժամանակավոր կացության ճգնաժամային կենտրոնի ստեղծումը։ Ընթրիքին իր անգնահատելի աջակցությունն է ցուցաբերել նաև Թովմասյան հիմնադրամը։ Ընթրիքին ներկա էին բարերարներ և կորպորատիվ ընկերությունների ներկայացուցիչներ։ Բարեգործական ընթրիքի շրջանակներում կայացավ ֆիլմի ցուցադրություն և համերգային ծրագրով հանդես եկան ներառական խնդիրներ ունեցող երեխաները, յուրաքանչյուրը ներկայացնելով իր յուրահատուկ շնորհը։ Ընթրիքն անցավ հյուրընկալ միջավայրում։ Տեղի ունեցավ աուտիզմ ունեցող տաղանդաշատ երեխաների կողմից նկարված նկարների ցուցահանդես վաճառք, որից գոյացած հասույթը ուղղվելու է ժամանակավոր բնակեցման ճգնաժամային կենտրոնի լրացուցիչ շենքային հաստատության կառուցմանը։ Ժամանակավոր բնակարանային ճգնաժամային կենտրոնն ամեն տարի կհյուրընկալի շուրջ 1000 աուտիզմով և զարգացման այլ խնդիրներ ունեցող մարդկանց։ Նրանց հնարավորություն տալով մնալ հսկողության և խնամքի տակ 1-ից մինչև 30 օր։ Արդեն 19 տարի է Հայաստանում աուտիզմ ունեցող երեխաների ծնողները միավորվել և ստեղծել են աուտիզմ ազգային հիմնադրամը, որն աուտիզմ և այլ զարգացման խնդիրներ ունեցող երեխաներին հնարավորություն է տալիս մասնակից լինել կրթական, առողջապահական և բազում այլ աջակցող ծրագրերի։ Ինքն իրեն ստացվեց Անի հիմնադրամը, այսինքն բետքուն երրորդ շենք ունեինք, այդ շենքը ինչպես պիտի օգտագործեն գսելով խորեցանք, եւ ասինք որ իբր հյուրանոց հիվանդանոց նման մի բան սարքենք, որ երեխաները գարենան այդտեղ բուժվի եւ կամ ծնողքը չի գա մնան, ծնողքը այսինքն դունը մահունին և կամ հիվանդունին երախամ մնա, դենց մի նպատակով աս Անի հիմնադրամը հիմնվեց։ Հողը եթե կալամիսսավ առնենք մեր վրա, Անի հիմնադրամի վրա, գարությունը բիտի սկսի, գուսամ թե սկսած ռոբեմ մինչև վերջը մեր գես արնվազն երկու տարվան մեջը ամեն ինչով պատրաստ լաշենքը։ Բարեգործական ընթրիքի մասնակցողներուն բոլորին շնորհակալություն եմ այտնում։ Աս խարվիճակի մեջ, որ եկան և մասնակցեցին, իսկապես հրաշալի բան մներ։ Իսկ ակնկալի կլլալով շինարարությունը հաստատ արտ կոմպանին պիտի սարք է, բայց ներքին գործերուն, այսինքն
ներքին գահավորման համար ակնկալիքներ ունենք մի 800,000 դոլարի ծախս է, այսինքն շենքը, օղը, ներքին գահավորումը եւ այլն։ Ամոր ինչ եմ կարող անելու եմ այդքան բան։ Որոնք որ անտարբեր չեն մեր խնդրի նկատմամբ, մեր երեխաների խնդրին կանգնած են մեր կողքին եւ ոգեշնչում են եւ ապրեցնում են իրանց օգնություններով, իրանց սատարելով եւ պարզապես մեր հետ լինելով արդեն մեծ աջակցություն է։ Աուտիզմ ազգային հիմնադրամի ստեղծած իմ ուղին կենտրոնն այսօր անվճար ծառայություններ է մատուցում ավելի քան 200 սանի, որի գործում մեծ ներդրում ունեն աուտիզմ ունեցող երեխաների ծնողները, հիմնադրամի հոգեբարձուները և հիմնադրամի նախագահ Անի Քուրկյանը, ով երազանք թվացող նախագիծը կյանքի է կոչել և դարձրել իր առաքելությունը։